Նախ նշեմ, որ ինձանից առաջ մի հարց հնչեց, որին պարոն Կարանզային չպատասխանեց, կուզեմ հիշեցնել, որտեղ այդ հարցը ինձ էր հետաքրքրում։ Այն հարցն էր, թե եթե ուսումնասիրություններ եք կատարել Հայաստանում իրավիճակը որքանով է նման մյուս երկրների իրավիճակին, որտեղ որ դուք պարոն Կարանզա փորձագետ եք եղել եւ եթե այդպես է, խնդրում եմ նաև պատասխանեք, թե ինչ չափանիշներով եք ասում, որ Հայաստանում ավտորիտար ռեժիմ է, ներկայացրեք այդ չափանիշները։ Ուզում եմ այստեղ նշել, որ Բերթեսմանի փոխակերպման համաձայնի համաձայն Հայաստանը 2006-2018 թվականներին դասակարգված էր 4-րդ աստիճանում, ինչը նշանակում է, որ որպես չափավոր միահեծանություն ունեցող երկիր էր, այս մասին նաև նշված է իրավաբանների հայկական ասոցիացիայի զեկույցում եւ երկրորդ հարցը խնդրում եմ նաև ներկայացրեք Հայաստանի իրավիճակի ներկա իրավիճակի մասին առանձին զեկույց եք ներկայացնելու թե ոչ, ինչպես որ արել եք մյուս երկրներում, եթե զեկույց եք ներկայացնելու, ապա հենվելու եք 2018 թվականին Հայաստան պատերազմի այցելության ուսումնասիրությունների հանդիպումների վրա, հանդիպումները տեղի ունեցել միայն իշխանական թևի, թե նաև ոչ իշխանական թևի հետ եք հանդիպել, փորձագետների հետ եք հանդիպել, ի վերջո եկել եք Հայաստան անցումային արդարադատությունը այստեղ իրականացնելու վերդիկտով, թե դեռևս ուսումնասիրություններ կիրականացնեք, շնորհակալություն։ I'm not sure I understood the reference to 2008. I've never been to Armenia before 2000. I think it was 2018. 2018. Okay. But let me just answer in a very broad way. The reason I mentioned a couple of countries, Peru, Tunisia, the Philippines, these were countries that emerged from authoritarian governments. Now, I don't think there's an exact measure of authoritarianism in which we can say absolutely this government is authoritarian, this government is less authoritarian. Perhaps you can compare governments, perhaps you can scale them, but they're not going to be absolute. Now, what's important to say, even in countries like Canada or Australia, there have been transitional justice processes because there have been specific legacies of abuse that happen in those countries. So let's not misunderstand that transitional justice can only happen in countries that are ruled by people like Saddam Hussein or by Alberto Fujimori. They can happen in countries and societies in which you have a continuing legacy of abuse, or you have a past history of human rights violations and corruption that requires redress, that requires action. So whether you categorize Armenia as very authoritarian or less authoritarian, there is a legacy of human rights violations that took place in the last 10 years. There is a legacy of corruption within the society, and these are the types of violations that can be addressed in transitional justice. Australia. Հարցերի մասամբ են պատասխան, խնդրում եմ ամբողջական բոլոր հարցերին պատասխան։ Ես նախ եւ առաջ պետք է պարոն Կարանզային շնորհակալություն հայտնեմ ելույթի համար եւ հայտարարեմ, որ այս հարցու պատասխանի նիստն ավարտած է, որովհետեւ մենք հստակ ժամկետներ ունենք, ժամը 12-ին 20 րոպե հատկացված հարցերի համար, այդ հարցերի նախատեսված ժամկետն ավարտվել է